Չենք սկսում, ուրա հյուրը։ Ողջույն, Մարիամ։ Ողջույն, Արտավազդ։ Այսպես։ Չեմ կամ հարմարվեմ։ Կներկայանաս։ Ես Մարիամն եմ, First Bank-ում աշխատում եմ շուրջ 1 տարի, ներքին դիտարկումների ծառայությունում որպես ներքին դիտարկումների փորձագետ։ Ըստ քեզ, ո՞րն է իմ position-ը First Bank-ում, ով եմ ես։ Անուն, ազգանուն, Արտավազդ Գլեկչյան։ Ծննդյան տարեթիվ, 1994։ Քաղաքացիություն, Հայ։ Անհետաքրքիր էր։ Բոլորին հետաքրքիր է ինչու ես դու դիմակով։ Որովհետև մենք պիտի աշխատենք անաչառ, անկախ ու անկաշկանդ։ Այսինքն ով ես դու։ Ով ես դու։ Այս դյութիչ դիմակի տակ դուք կարող եք պատկերացնել ներքին դիտարկումների մարմինը հավաքական կերպարով կամ փլավ ստորաբաժանումը։ Մենք պայքարում ենք, որպեսզի բանկը չօգտագործվի փողերի լվացման կամ ահաբեկչության ֆինանսավորման նպատակով, ինչպես նաև բանկով չսպասարկվեն հաճախորդներ, որոնք գտնվում են միջազգային սանկցիաների տակ։ Մարդիկ կան քո շրջապատում, որ չգիտեն ինչով ես զբաղված բանկում։ Ովքեր էլ գիտեն, միևնույնն է, չեն հասկանում ինչով եմ զբաղված։ Որ բաժնում կաշխատեիր մեր բանկում, եթե չաշխատեիր ՆԴԶ-ում։ Ռեստորանս կբացեի։ Բանկում։ Հետաքրքիր ամբիցիաներ ունես բանկային աշխատակցի համար, չէ, իսկ եթե բանկում։ Հիմա դու սպասում ես, որ պիտի ասեմ մարքեթինգ, բայց հաստատ չեմ ասելու։ Մի տեսակ տխուր է։ Շատ։ Ձեր պայմանագրում ինչ որ կետ կա, որ նշված է, թե աշխատանքից դուրս գալուց հետո քանի տարի դեռ պետքա պահպանեք որոշակի ինֆորմացիա ու չասեք դրա մասին ոչ մեկին, ու քանի տարի այդ։ Ու դու հիմա կարծում ես, որ ես քեզ մեկնաբանելու եմ իմ պայմանագրի կետերը։ Ես ուզում եմ հասկանամ, սա fast cast է, թե fast պորտատեղադրում։ Կարաս իրականում հիմա հանես դիմակդ ու բոլորը տեսնեն քեզ, որովհետև այս fast cast-ն է, ստեղ ամեն ինչ հնարավոր է։